Բաժանիր ամեն ինչ, փետրվարի 24. Հոգու գործը լրությամբ է կատարվում. Սերը արդեն իսկ ուրիշներին մոտեցնում է ձեզ. Ձեզ մոտ եկած բոլոր մարդկանց ընդունեք իբրև իմ կողմից ուղարկված և արժանացրեք նրանց արքայական ընդունելության. Անակնկալի կգաք, եթե հասու լինեք այն բաներին, որ ծրագրել եմ ձեզ համար. Անկեղծ սիրով ու ջերմությամբ ընդունեք ձեզ եկողներին. Կարող է այնպես լինել, որ դուք չիմանաք, թե ինչ գործ է կատարվում. Այսօր շատերը կարող են ձեր կարիքը բոլորովին չզգալ, բայց շատ հավանական է, որ վաղը արդեն այդ պահանջը ունենան. Երբեմն ես կարող եմ նաև անծանոթ այցելուներ ձեզ մոտ ուղարկել. Այնպես արեք, որ նրանք ձեզ կրկին այցելելու ցանկություն ունենան. Եկվորներից ոչ ոք թող չզգա, որ իր գալը չեք ուզում. Ուրախությամբ բաժանեք ամենքին ձեր սերը, զվարթությունը, երջանկությունը, ժամանակը, կերակուրը. Իբրև այս ամենի արդյունք հրաշալի իրողություններ կբացվեն ձեր առջև. Հիմա ձեզ համար ամեն բան չբացված բողբոջի ձևի մեջ է, բայց երբ ծաղիկը բացվի, նրա գեղեցկության փառքը ձեր պատկերացրածից շատ ավելի վեր կլինի։ Սեր, ուրախություն ու խաղաղություն և հանգստություն կունենաք առատ ու հորթուն չափով, միայն թե վստահություն ու զորավոր հավատ ունեցեք։ Սեր տվեք ուրիշին, տվեք ինչ որ կարող եք, տվեք ուրախ սրտով ու բաց ձեռքով։ Գործացեք ամեն ինչ ուրիշների օգուտի համար և փոխարենը կստանաք ազնիվ բարիքներ ու օրհնություններ։